Դրմբաց նիստով վիճահարույց գործերով հայտնի դատավոր մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ սկսվեց Ավետիք Չալաբյանի դատաքննությունը։ Դատարանում էին նաև Չալաբյանի ընտանիքի անդամները, հայրը, որ այս ընթացքում որդուն տեսել է երկու անգամ, կարծում է, որ անազատության մեջ հայտնվելու պատճառը նրա քաղաքական հայացքներն են։ Ես իրեն հետ հանդիպել եմ մեկ անգամ Քալանավայրում, մեկ անգամ դատարանի դահլիճում, հեռախոսով եմ խոսել։ Գիտեք, այն հանգամանքը, որ մեր հեռախոսները անընդհատ լսում են, մեզ անընդհատ հետևում են, երբեք դուք չի տվել, այդ հանգամանքը ինձ դուք չի տվել, որպեսզի ես բաց տեքստով իրեն հետ որևէ բան խոսեմ, միշտ հարցրել եմ առողջական և հոգեկան վիճակի մասին։ Չալաբյանն արդեն երկու ամիս է կալանքի տակ են, նա մեղադրվում է մեկից ավելի անձանց այս դեպքում ուսանողների գումարով ընդդիմության հանրահավաքներին բերելու համար։ Մենք չասիք չունենք գործի նյութեր, որ մատակարես բարութն ունենք։ Դուք հարցրել եք ինձ, մենք ինձ գործի նյութեր դրամատրել են ոչ պարզ։ Բարութն թողել արդեն 13-ի։ Սխալ է, մոդելը հնարավորություն։ Դատարանը լսեց կողմերին, բայց որոշեց դատաքննությունը շարունակել։ Պաշտպանական կողմը փորձեց միջամտել, գործը չի կարող քննվել, պաշտպանական կողմը չունի գործի բոլոր նյութերը։ Չի կարող էս գործը ընդունվել բարույթ, ստանձնվել բարույթ դատարանի կողմից, որովհետև խախտվում դատավարական ժամկետն է։ Մենք հակակարում ենք, որ նոր քերական դատավարության ուղեկցիկը հասկանալի է նոր ապատելուժի մեջ, դեռևս դատավարական պրակտիկա չկա, բայց պետք է ելնենք համընդհանուր սկզբունքներից։ Ավետիք Չալաբյանը ևս մեկ անգամ այս անգամ դատարանում խոսեց իր հանդեպ իրականացվող քաղաքական հետապնդման մասին։ Երկուս կես ամսը ես քաղաքական հետապնդման պատասխան եմ։ Այս քաղաքական գործողությունը սա ընդհանրապես ծխացածքն է։ Պաբլիկացիա, որը արվել է ապօրինի ձայնագրությամբ, 1000-ից մոնտաժած կծած իրար կծած կառավարական կայքում հրապարակված, ընդունում ապօրինի կայքում, որի սեփականատերը վարչապետի օգնականն է, դրա հիման վրա որ բացարձակ ապօրինի հիմքը քրեական գործավարություն։ Մենք էս մի ժամ փորձում ենք դատանին հասկացնել, հասցնել մեր միտքը, որ մենք խնդի ունենք պաշտպանության հիմնարար իրավունքի ներդրումը։ Դատավորն առարկեց, ասելով, որ պաշտպանական կողմն ինքը կարող էր ձեռք բերել բոլոր փաստաթղթերը։ Պաշտպանական կողմը հեռացավ նիստերի դահլիճից, քանի որ այդպես էլ չկարողացավ բացատրել, որ գործի նյութերին իրենց պետք է ծանոթացնել քննիչը։ Դատավորը կիրառեց դատական սանկցիան նիստը հետաձգելով։ Մանուիլիցյան, ժամը լրատվական։